Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 65 Բաժություն 379 Ըստ աղյուսակում ներված տվյալների կարդա թվերը 26018 205850 61205 840708 77707 Հազարյակների, 10 հազարյակների եւ 100 հազարյակների կարքերը միասին կազմում են հազարյակների 10-ը։ Բաժություն 380։ Հաշվիր տրված թվի եւ նրա հազարյակների տարբերությունը։ Օրինակ, 3428-ից հանած 3000 հավասար է 428։ Օրինակները տրված են, եկեք մենք կատարենք վարժությունը։ 7488-ից հանած 7000, 334126-ից հանած 334000, 52008-ից հանած 52000, 50000-ից հանած 50000, 300111-ից հանած 300000, 160200-ից հանած 160000։ Բաժություն 381։ Ագի խորհրդին հետևելով կարթաթը վերը 8623 25542 206718 քարանիշ հնգանիշ կամ վեցանիշ թիվը կարթալիս նախ ասում ենք հազարյակների քանակ նույն դասի անվանումը ապա միավորների դասի միավորների քանակը բաժություն 382 կարթա խնդրի համարոտագրություններն ու լուծումը համարոտագրության որ եղանակն է քեզ ավելի հարմար Երեք թվերի գումարը 785 է։ Առաջինը 480-ն է եւ 8 անգամ մեծը երկրորդից, հաշվիր երրորդ թիվը։ Երկու տարբերակն է # է։ Առաջին տարբերակում տեսանելի տեսնում ենք թվերի mass-ին падկերող շարքը, իսկ երկրորդ տարբերակում, գծային տարբերակում հատվացի վրա ենք տեսնում ամեն ինչ։ Գործողությունները երկու դեպքում էլ նույնն են։ Նախ գումարելու ենք մեծ հայտնի հատվածները, ապա ընդհանուրից հանելու ենք ստացված պատասխանը։ Վարժություն 383։ 3 հողակից բաղկացած բեկալի երկարությունը 57 սանտիմետր է։ Առաջինողակը 36 սանտիմետր է եւ 4 անգամ մեծ է երկրորդողակից։ Որքան է Բեկյալի 3-րդ օղակի երկարությունը։ Նախ պետք է գտնենք 2-րդ օղակի Բեկյալի երկարությունը։ 36-ը կបաժանենք 4-ի։ Аպա առաջին եւ երկրորդ օղակների երկարությունները կգումարենք իրար եւ 3-րդ հարցով 57-ից կհանենք մեր ստացած պատասխանը։ Հայկը վճարելով 400 դրամ գնացյուտ, փախվագ եւ բլիթ։ Յութի համար վճարեց 240 դրամ, իսկ փախպաղակի համար 6 անգամ ապակաս։ Որքաննա վճարեց բլիթի համար։ Նախ եկեք գտնենք բախպաղակի արժեքը։ Դրա համար 240-ը կբաժանենք 6-ի։ Ապա 240-ին կգումարենք մեր ստացած պատասխանը եւ վերջին հարցով 400-ից կհանենք մեր վերջին պատասխանը։